Jan Hardman. Կուրելիեմ սպասում, ռուսերեն ալի կում տեսանյութ ենք նկարում, դեր եպ վումա, ձգով խաշլամայա, այսպես ասեմ, խարմարը բանքով խաշլամայա, մտածիցի հայրեն ալի կում էլ չի զբորդ են ասում անգլերենով, շատ կարող եմ ասել, շատ մոդայիկ երևույթա ու շատ ոնց որ գործը հեշտացնող, այսինքն են որ երկու տեղից, երեք տեղից պան իրենք դնում, ձիթապտուղը, էսա, էնա, այդ ամեն ինչը սիրուն ու ոչ պարտադիր զարդարած, սիմետրիկ, այդ ամենը սիրուն տախտակի վրա ենք շարում, դնում ենք սեղանի մեջտեղում, կենտրոնում, պան իրը կա, ամեն ինչ կա, հացնել թխում եմ, բայց այս տեսակ տախտակները, չիզբորդը, հիմնականում աղի չորաբլիթներով են մատուցում, ասենք եթե հաց չունեն թխելու, ոնց որ աղն ու հացը մի տեղով, տալիս եք արանքից դուրսա գալիս, այդ էկպես, հիմա ինչ եմ անելու, ինչ ենք դնում դրա վրա ու ինչը պարտադիր է, ինչը պարտադիր չէ, հերթով ասելու եմ, որպես պարտադիր պայման, որ անունը չիզբորդ է, դնում ենք պանրեղեն, պանրեղենը էստեղի ապրողների համար է սպանը պահեցի, ճիշնացած, թե պետ մայրի կալիքում վլոգ էի նկարում, ցույց տվեցի սպիտակը, արտակարգ համեղության պանիր է, չգիտեմ որտեղից ա եկել, ինչ ա եղել, հասկան, իտալական ա երևի, արտակարգ համեղության պանիրը պարտադիր չի, բայց պանրեղենի տեսակները շատ գեղեցիկ ա, չենք կտրատում, ինչպես կա, այդ ձևով դնելու ենք, պանիրը կտրատելու են հյուրերը, մի բան էլ թող իրենք անեն, այդ շարքից, հաջան։ Այդ չունենք տղես, երշիկով լավաշա ուզում։ Հաջան։ There's one with peppers, but take it off. Հատկահան է, ասումա սրավրայի սալյամի ատեսի, սալյամի գիժան մեր երեխեքը, չեմ գնում, բայց որ տեսնում են, արդեն կա, հանգիս չեն տալիս, սիրոն կդնեմ, չը նայած էս մի տեսակի պանիրը շատ չորա, որ պշրում ես մի քիչ էս կողմենքով շատ գեղեցիկ աստացվում, մյուս ես կապույտ պանիրը ռոկֆորը, ուղակի հենց եսպես դնելու եմ, ֆետանել, ֆետանել կկտրատեմ, որտև ֆետայի վրա ուզում եմ մի քիչ կծու տակ տեղի սերմ դնել, մի քիչ էլ ռեհան կպշրեմ, մի գուցե մի փոքր էլ ձիթայով կկաթացնեմ, հիմա սա դրեցի, սա դրեցի, հա, սա կշրեմ ինչպես որ պայմանավորվել էինք, որ հյուրերը շատ չտանջվեն էլի, ասենք, խղճով ենք մենք, ոսպես պշրած ա շատ սիրուն, մի փոքր իրա մեծ կտորից կթողնեմ, շատ ամուր պանիրա, չեք ուզում հյուրերը ոնց որ ձերքը ցավացնեն, դրա համար եք պինտ պանիրները կտրատում, սա էլ մի վարկյան քառակուսիներ անեմ, մի փոքր համեմ եմ, հեչ պարտադիր չի, արքա կոպեկների ձայնը մի արա տղես, կարևոր բան եմ հիշել, սրանք Հայաստանից էին, Աննան էր ուղարկել, իմ սիրելի, Աննա Վարդանյանը հետևորդներիցս շատ հարմար է կտոր պանիրների համար, հա ես նրով, ինչ են ասում սրանց, նրով ինչիչ, մի քիչ էլ բրե պանիր կդնեմ, իս դանակը հենց եսպես կխրեմ, սրանց վրա էլ ինչպես որ պայմանավորվել էինք, մի քիչ կծումը ռուկ ավելացնեմ, մի փոքր ռեհան, օրեգանո էի փնտրում, ճիշնասած չգտա, ուզում եք սիրուն լինի էլի, շատ եք ուզում, ու բուսայուղ, ձիթայուղ, շատ չնչին, որ աչուձախ չթափվի, ուղարկի մի փոքր ոնց որ բան տակ էլի, էֆեկտ, ասենք ես եսպես, ուրիշ, ինչ ենք դնում, սովորաբար ըստ նախասիրության է իհարկե, եթե բուսակերների համար են, ես տեսակ երշիկեղեն, մերշիկեղենը չեք դնի, բայց մեր հյուրերը նորմալ մարդիկ են, բուսակեր չեն, ես տեսակ բաներն է, տեղ տեղ եմ դնելու, կարող եք մի շարքի վրա, կարող եք ինչ-որ բան տալ, հայ ձեր երևակայությունը ոնց որ աշխատեցնել ու գեղեցիկ ոնց որ մի քիչ աբստրակտ պատկեր ստեղծել ուտելիքներով, չգիտեմ ոնց ասեմ էլի, ոնց ասեմ, որ ինձ ճիշտ հասկանաք, հետ
պարտադիչի ծաղիկներ պահանել, երշիկներով, կալաներ պատրաստել, հենց էսպես, սիրուն, ինչպես որ կստացվի, ասենք մի փոքր սրանից էսպես կդնեմ, մի փոքր էս անկյունում կդնեմ, չմորանալով ես դանակը խրել սրա մեջ, սա էլ էստեղ դնեմ, կարող է հյուր է, կչություն է անում, ուզում է ինքը կտրատի, ու այսպես երշիկեղենը աջուձախ տարբեր տեղերով կդնեմ։ Շատ չեմ մսապատելու, որովհետև ավելի համեղ բաներ կա սրա վրա դնելու։ Մեր սիրելի Նելի Առաքելյանի թթուն իմիջալոց թթվել է, երևի մի ամիս տևեց, համարյա շատ համեղ է, շատ իրոք յուրահատուկ համ ունի։ Թթուն կամ այն տեսակ բաները, որ հյութ են բաց թողնում, ասենք փոքր ամանների մեջ կդնեք, սրանք անմարտինայից են վերցրել, այնքան հարմար, այնքան սիրուն են, Հայաստանից են։ Մի քիչ թթու կդնեմ, կարող եք, եթե տնական ընտիր թթու ունեք, ինքնուրույն ձեր թթվից դնել։ Պատրաստ է, արքա։ Այո։ Համեջի սև պղպեղները հանել ես, մի քիչ ձիթապտուղ էս տեսակն ունեմ, ցավոք սրտի մենակ մի տեսակի ունեմ, ինչ ենք անելու չգիտեմ, մի փոքր էլ սրա վրա եմ սիրում պակտեղ դնել, սա արդեն յուղ կա, մի քիչ ձիթայուղ կա վրան, եթե չկա դրեք որ պսպղա, այդ եմ դնում ու մի քիչ էլ կիտրոն եմ սովորաբար կամ քերում եմ ու հետո էլ ճզմում եմ, էդ էլ կանում մի քիչ հետո, ուրիշ ինչն է շատ սիրուն, համ տեսք ա տալիս, համ պանրեղենի հետ, գիտեք տանձն ու պանիրը իրար հետ շատ համեղ համադրվում են, ինչ եմ անում, տանձի այս մասը, հա, կտրում եմ, որ ուղիղ կանգնի, ու փոքր, ավելիշտ բարակ-բարակ կտրատում եմ շերտ-շերտ, արքա, այդ ձայնը մի արաբան ենք նկարում։ Աշխատեք գույնս գույն տանձեր վերցնել, շատ սիրուն տես կատարիս, իսկ կարմիրը օրինակ հենց այսպես կդնեմ, կարող եք փռել այս կողմ են կողմ, կարող եք հենց տանձի ձևով թողնել, ինչպես որ նախընտրում եք, ոչ ոք ձեզ չի կարող ասել, ինչի եք փռել կամ ինչի չեք փռել, կարող եք այսպես թեքել, թեքությամբ դնել, կարևոր որ տակը կտրած լինի, որ սիրուն կանգնի տանձը, ինչ էլ ես կողմ բերեմ սա, մի հատ էլ կանաչ կտրատեմ, կանաչ ասեցի դեղնոտ ա մի քիչ, հա, բանան չես տնում, չէ, բանան չենք տնում, բանան ընդհանրապես չեն տնում, ինչ հասած էր ես մեկը, եվ իմ հատ ուրիշ վերցնեմ, ես մեկը ուտա, այդ ճիշտ եք, այդ չկա, այդ մի սի, մայ, հա, արկա ինչ մարդ ես կյով, Այ տանձ կուտ ես տանձ տան։ Տանձիկ։ Հեր։ Պետք ա երեխեքին ընդհանրապես չտալ։ Ոն։ Մսեղ են փոքրուս նկատին է, թող մեծ անան, մեծ մարդ դարնան, իրենք ուտեն։ Մի քիչ ռեհան եմ լվացել, դրել եմ ջրով, տեղ կտնկեմ։ Ոքե, ես տանձն եմ դնեմ, տեսնեմ ուրիշ ինչ ա մնացել, հաջան, արկա համբերի երկու րոպե։ Այո, հանեցիր մեջի պղպեղը, լավ է ճանաչում այն ամամային, մեկ-մեկ մորանում եմ հանել, ես էլ էստեղ դնեմ, տանձն էլ, ես էլ սիրուն ես թեքությամ դրեցի, էլ եմ ասում, ճաշակին ընկեր չկա, բայց պարագաներ կա, որ պարտադիրա որ վրան լինի, համ համային առուններով իրար հետ լավ են, խաղողն եմ մորացել, տեսար, խաղողն էլ ա պարտադիր, հարգելի ժողովուրդ, օքեյ, մորացանք, խաղողը մորացել ենք ամոթ, լոլիկը եթե մանր չերի տեսակա, սրանց չերի չեի ասի, այս միսնեն են, մանր, շատ մանրն է, չե չերին, ց
սրանք էլ սրանք շատ համեղ իսկական լոլիկի համով լոլիկ է։ Սա պարտադիր դնում եմ ճիշտ պանրի համար ստեղծված լոլիկա, հենց այդպես իրա ճյուղի վրա, կամ ինչ են ասում, ինչի վրա։ Մի քանի հատ էլ գույնզգույն չերիներից կդնեմ լոլիկները, ու չրեղեն ընդեղենը շատ լավ համադրվում էս չիզբորդի վրա։ Ընկույզ եմ դնում, բանել եմ դնում, ինչ անունը, բողկ, համ գույնը, համ համը, պանրի, հացի, կանաչու հետ, էստեղ ենտեղ, էլ եմ ասում, պետք չի նախշեր անել, ընդհանրապես ուտելիքի հետ խաղալ չեմ սիրում, նախշեր անել, և դրա համար զարդարել չեմ սիրում, տորտ մորտ, մի բան ինձ խանգարում ա, սիրում եմ, որ ոնց ստացվի, ոնց կդրվի, այդպես էլ դնեմ, նուշեր եմ դնում, նուշներ ա շատ սիրում, հանայվում ա, համ էլ համեղ ա պանրով նուշը, էստեղ ենտեղ, վերջում պատկերը շատ գեղեցիկ ա լինելու, ուզում եք ամեն ինչից ամեն տեղ քիչ միջ դրված լինի, որ բոլորի ձեռքը հասնի, արմավ էլ եմ դնում, միշտ պարտադիր, հաջանը, արի, կերավ կշտացավ, ու ծիրանաչիրնա, շատ համ սիրուն նայվումա, համել էլի, զարմանալի ա չէ, որ ես տեսակ բաները իրար հետ համադրվում են։ I really love it. Այո։ Այո։ Այսենք կարող եք, այդ կրակր չունեմ, հիմա չեմ էլ ուզում դնել, որտև հացերս, ու հացերս էլ պետք հնայեմ մի հատ, հացերս տխվում են, հաց եմ դնելու մի կողմի վրա, որ ասենք պանիրա, ինչ որ այդ, այդ ամեն ինչը հացի վրա դնում ես, համտեսում ես, չիրը թեկուզ, պանիրը, հացը, ենք հան համեղա, այդ այդպես ինչից էինք խոսում, ինչ էինք դնում, արմավ տեղ, ու միատը լոլիկ ես անկյունում դնեմ, կարող եք, եթե մեծ են լոլիկները, սիրում կտրատել, բնական է, ամբողջը չեք դնի, ուզում եք ամեն ինչը bite size, փոքր ոնց որ չափի լինի, հա։ Ինչ եմ պատրաստում, ինչ այլոց, եթե ուզում եք, հետաքրքրված եք, ասել եմ սկզբից, ձկնեղեն եմ պատրաստում, ձկնեղենով ապուր, մի հատ էլ կանաչ աղցան եմ պատրաստելու, հետետ որոշել էի տոլմա էլ անել, արակ տոլման եմ, թամբալ տոլման, միսս հանել եմ, դրել եմ, աղացել եմ ամեն ինչ, բայց որ չհասցրեցի, ամեն ինչ հերիքելու է, սա արդեն ինքն իրենով հացնել կողքից համեղություն ա, թարդ հաց, թխամորով հաց, ինչ ա պետք մարդուն, կողքից է մի տաք ապուր, այս անահիտի ազդեցության տակ, ինքը հյուրը որ ունենում է, տաք ապուր ա պատրաստում, թարմ հաց ա թխում, մի հատ էլ աղցան կողքից ու տորտ ա թխում, ես չեմ հասցրել, ամոթ է, այո, ամոթ է, որ տորտ չենք թխել, սրանք էլ դրեցի, մի հատ հլը հեռվից նայեմ, երբեմն ծաղիկներ էլ եմ դնում, փոքր չափի, ասենք չխանգարող, ու ընդիսի ծաղիկ, որ ուտելը վնաս չէ, ասենք ինձ թվում է, այս տեսակ ծաղիկը, նայում եք, որ գույներով խանգարող չլինի, ասենք տեղ-տեղ կարելի ա դնել, հիչ պորտադիր չէ, ես կասեի ավելորդ ա, բայց գաղափարն եմ ուղակի ուզում ցույց տալ, որ ասենք մարդ ես, ասենք ձեր այգու վարդի թերթիկներից տեղ-տեղ սիրուն դնեք, շատ հետո էլ գինով, գինին էլ որ եղավ կողքից, ասենք ռոմանտիկ ճաշի, նախաճաշ չեմ ասում, ճաշի, հանդիպում, ես չիզբորդը մի լավ գինի, վերջ, վերջացրել եք, ինչ ճաշեպես, ինչ աղցաններ կտրատես, խառնես, խիղճնել ա լավ բան, սրանք տեղ-տեղ անիմաստ տնում եմ, որտև արդեն ասել եմ, ուզում եմ ասածիս ոնց որ տիրություն անել, տանձի վրա սենց տնենք, հեղինի ճամ պարապես, հա երևի, չէ, հեջ պարապ չեմ, սպասում եմ ապուրս էլ էպվի, դավավաչի հեն ժողովորդ, ուրիշ, ինչ կարելի է ուրիշ դնել, էդ էլ դուք ասեք, օրինակ ինչ կավելացնեիք սրա վրա, հիմա ես համ ձեզ հարցնում եմ, համ էլ մտքումս մտածում եմ ուրիշ ինչ էի դնելու, հիմա գնամ միացանան, սպացել միատել աչքը զգցեմ,
Goloşu ya reti. Neyse iyi bizim de karayı. Apıdı patatı. Ha can ham peri tağız. Horur çem tali es pe zerker o patatı. I know. Küçük. I just keep on eating it. Like the biggest one. Ne için hamar en kavak peri? So. Okay. Հնարավոր է, եթե սիրում եք սոխեր, մոխեր, խորուրդ չեմ տա, մանր կլոր սոխերից, ոնց որ չորս կես անեք, պահլի որ չգա, չորս կես անեք դնեք, բայց սոխի հոտ է, ինձ թվում է շատ կխանգարի, ասենք ձեր շուներից մի փոքր ամանով կարակ եմ քերելու դնեմ, բայց հիմա չէ, կգան հետո։ Այդտեղ կարակի տեղը թողեմ, որ բացի հետ ամեն ինչ լինի։ Մի քանի կտոր էլ նոր եմ դնում այս, այստեղ եմ տեղ։ Այդ հետևից։ Քիչ իրար խելքի եք, չէ մարդուկ։ Նուրը այսպես կտորներով վրան եմ թողնում, փոքր կտորների եմ կտրատում, հենց այդպես դնեմ, շուրջ չեմ ուզում դնեմ, Հաջան, էլի ուզում աչքիս, ինչ? Մեկը կմտացի ես երեխեն, ես որ բան չի կերը, մի սիկոր լավար, ասմ է ես մեծ ու տող եմ. Ես մի հատն էլ դնեմ ու հերիքա, մենակ խաղողն է պակասում, մենացած ամեն ինչը, ու այս գաղափարը, ինձ թվում է շատերը պետք է սկսեն օգտագործել, հատկապես զբաղված մարդիկ, չեմ ասում, կանայք ոյտև տղամարդիկ էլ, կանաց ոչ հավասար մի գուցե, բայց էպում թապում են, հյուր են ընդունում, մի գուցե կնոջից շատ ավելի լավ որոշ տղամարդիկ, ուզում եմ ասել, որ մեզ կոտորելու փոխարեն, երբեմն կարող ենք մի սիրուն տախտակի վրա, այս ամեն ինչը դասավորել, գինին բացել, քեֆը սկսել, ես էլ ասացս, երկար չեմ զբաղեցնելու ձեզ, հո, սպասի տղես, համբերի, ոկե, ես մեկը մի քիչ սիրուն չեղա, ոնց որ, ես կողմով դնեմ, որ չերևա, լավա, պատմությունը սա էր, սրակի տրոնը կավելացնեմ, կեղևը կքերեմ, ես էր, լավա վատ չի, ասել, հա, ուզում էի ասել, ես գաղափարը պետք է կամաց, ոնց որ կամ կարող է արդեն ասեցի, օգտագործեք, գործացեք պրակտիկայում, ձեզ շատ մի հոգնեցրեք, ավելի կարևոր բաներ կան ու իմացնել ուտելու մեջ չի, հավաքվելու, իրար վայելելու, լավ ժամանակ անցկացնելու մեջ է, ու նկարվեք, լուսանկարվեք, նկարահանվեք, այդ ենք հիշում, վերջ, ունեմ հացերի ստերություն անեմ չվարեմ, կհանդիպենք, կամաց-կամաց հունի մեջ են ուզում ընկնել, ավելի հաճախ հանդիպենք, մտացում ես դնեմ սեղանի վրա, մոմերն էլ պետք է դնեմ հելեմ, սիրուն է, ժողովուրդ ջան, ինչ եք ասում, լավա հեղինը ջան, լավա վատ չի, ապրեք,